հետ կատարված են, ինչ կոնտեքստում փաստացի իրավապահ մարմինները հենց առաջին պահից որակեցին դա որպես քաղաքական գործունեության խոչընդոտ։ Այսինքն ինչ որ Նիկոլի քարոզչությունը փորձում էր դեմից մատուցել, որ մարդը գնացել էր պատարագի բոլոր քաղաքացիների պես, չէ, իրավապահները շատ հստակ ֆիքսեցին, որ ինքը այդտեղ գնացել էր քաղաքական գործունեություն իրականացնելու, իսկ դա ինչքանով ես գիտեմ, հա, քրեական օրենսգրքով պատժվող արարքա խոչընդոտել պաշտոնական դիրքը չարաշահելով խոչընդոտել կրոնական ծեսերը։ Այսինքն մարդը ինքնին գնում է գործելու հանցագործություն, խառնաշփոթ եւ բանաստեղծում է տեղ, սկսում են հրել մարդկանց իր թիկնապահները եւ տղաներին այդ բրթբրթոցի մեջ հարվածում է թիկնապահը Նիկոլ Փաշինյանի, դրա կադրերը կան եւ արդյունքում ձերբակալվում է դպրոցական տղա, վատառողջ, որը հիմա վերակենդանացման բաժնում է եւ դրա որևէ հիմք, որևէ անհրաժեշտություն այդ ամեն ինչի պարզա որ չկար, ինչպես եւ մնացած բոլոր դեպքերում, հա, կար դրված խնդիր վախացնել, որպեսզի երիտասարդները չունենան իրենց դիրքորոշում, չունենան ակտիվ քաղաքացու կեցվածք, չունենան եկեղեցու հանդեպ հարգանք սեր, այսինքն ինչ է նշանակում դպրոցական երեխան գնացել է եկեղեցի պատարագի, ոնց կլինի։ Պիտի նստի այդ երեխան դրա համար։ Երբ որ ինքը լսում է եւ կարդում է եւ տեսնում է, որ երկրի վարչապետը հայ հոյանքով է խոսում եկեղեցականների, լկտի ստատուսներ է գրում, լկտի ձևակերպումներ է տալիս, այդ ոնց կարա չվրթովի դպրոցական երեխան դրանից։ Գիտես, խնդիրը շատ բազմաշերտ է այս պատմության մեջ եւ այդտեղ ամենա սարսափելին սկսում է այն պահից, երբ որ իր այդ ընտրապայքարի, ընտրարշավի այդ քարոզչական process-ը ինքը հանկարծ որոշում է սկսել եկեղեցու ներսում նույն նաև եւ դրան նպաստում են նրա ճակերտների մեջ օրինապահ այդ համակարգի աշխատակիցները, որոնք խանգարում են պատարագի ամբողջ ընթացքը, ու մենք գոնե գիտենք, թե ինչ է նշանակում ավետարանի ընթերցանության պահը եկեղեցում, երբ որ դա ամենակարևոր պահն է, որ այդ ավետարանի ընթերցելուց առաջ Սարգսակը ասում է ասե Աստված, խոսում է ինքը Աստված, այսինքն ոչ թե մարդն է այդ պահին խոսում, այլ խոսողը ինքը Աստված է։ Եվ բոլորը հոտնկայս պիտի լսեն եւ այդ պահին ինքը հանգարց որոշում է պիտի եկեղեցուց դուրս գա, այդ բրբրթելով մարդկանց, որ գնացել հասել էր ատյան ու չգիտես ինչի էր գնացել հասել ատյան, ինքը պատրիարքա, եպիսկոպոսա, ով է, որ ինքը մտավ եկեղեցի, ուրեմն իր տեղը ատյանում է, ինքը պիտի գա տենց եկեղեցում ատյանումի ներսում կանգնի, մտել ես եկեղեցի, կանգնի այնտեղ որտեղ հնարավոր է, լեփլեցուն եկեղեցում, դռան տակ կամ դռնից դուրս նույնիսկ եթե հնարավոր չի մտնել քո աղոթքը արա գնա։ Այսինքն քրիստոնյայի պահվածքը սա է։ Այդ ցուցադրական այդ խայտառակությունները եւ ինքը հետագնում հետո այդ ամենակարևոր պահին ավետարանի ընթերցանության փաստացի խանգարելով ամբողջ ընթերցանությունը եւ այդ զայրույթը ներեկեղեցականացած մարդկանց մոտ գիտես կողքից նայողը կարող է չհասկանա, բայց մարդիկ ովքեր ամեն կիրակի այդ պատարագի են ու գիտեն պահի կարևորությունը այն էլ ծաղկազարդի պատարագին, երբ որ 40 օր խորանը փակ եւ վերջապես բացվել է այդ մարդիկ այդ զգացմունքներով կանգնած են եւ հանգարց ինչ որ մեկը իրանց տենց բրթում է, որ ինչ որ մի ուրիշ մեկը տեղով անցնի, դա այնքան արդարացի ցասում էր իրեն ուղակի, չգիտեմ, դա այնքան արդարացված ցասում էր, որտեվ ինքը ուղիղ խանգարում էր ամբողջ պատարագը իր ցուցադրական տենց կրոնական զգացմունքների հանկարծակի պրիստուպներով, որ տենց բարբերաբար մոտը լինում է այդ նոպաները կրոնական զգացմունքների, ոչ մի բանով չհիմնավորված, ոչ գիտելիքով, ոչ պարկեշտությամբ, ոչ վարքով, որևէ բանով։
Եվ դրանից հետո մենք պետք է նաև հասկանանք, որ ինչ իրավապահ, ինչ օրինապահ, սրանք դա վաղուց վերածվել են այս երկրում պատժիչ, իշխանության ձեռը պատժիչ խմբերի, այդ եւ դրա հետևանքը մենք տեսնում ենք այս երկրում կրիմինալ իրավիճակի այն պիկերը, որ ունենք, որ երբևէ չենք ունեցել, որտեղ բոլորը զբաղված են ընդամենը մի հոգու այդ անձը պահելու եւ նրան սպասարկելու համար։ Մենք չունենք օրինապահներ, իրավապահներ, դրանք բոլորը վերածվել են վաղուց խամաճիկային ինչ որ պատժիչ կառույցների եւ բնական է, որ այդ ամբողջ այդ ուժը պիտի լցվեր այդ խեղճ որովհետեւ եթե մենք պատկերացնենք մի իրավիճակ, չենք էլ կարող երևի պատկերացնել, որ ցանկացած այլ կրոնական կազմակերպության ծեսի ժամանակ իրենք այդպես մտնեին ներս։ Պատկերացնում եք քարոզարշավը լինի, օրինակ, չգիտեմ, ինքը չէ, մեզնից յուրաքանչյուր մեկը մտներ Թբիլիսյան խճուղի, նախ չէին կարողանա մտնել, դռները որևէ մեկ չէր բացի, որ մենք մտնենք։ Ու ասենք ես որոշեմ, որ պիտի այդպես ընկերներիս հետ մտնեմ այդտեղ ինչ որ կրոնական կազմակերպության ծեսի ժամանակ Եվ ես կարծում եմ, որ այստեղ գոնե թե Մայրաթոր Սուրբ Էջմիածնին իրենց հավատարմությունը բերած հոգևորականները պիտի սաստեն, դա չմնա ժողովրդին եւ պիտի ուղակի չթողեն, որ նա մտնի ատյան։ Մտել ես եկեղեցի կանգնի մի տեղ աղոթի քո համար, դու ատյանում անելիք չունես, դու ոչ հոգևորական ես, որ առավել բարձրաստիճան հոգևորական չես, որ դու մտար եկեղեցի, քեզ տենց պիտի ճանապարհը բացվի, դու թափորով գնաս մտնես ատյան, դու ով ես։ Բայց միևնույն ժամանակ հասկանում ենք, որ դա խիստ կախված է նրանից, թե որ թեմում է, որ եկեղեցում է, ով է թեմի առաջնորդը ու բնականաբար շատ կաշկանդող հանգամանքներ էլ կան եւ այս իրավիճակում կարծում եմ ամենածանր ընդհանրապես եկեղեցու հետ կապված բոլոր իրավիճակներում ամենածանր լուծը հոգևորականները քահանաների հատկապես քահանաների։ Այդ քահանաները առաջնագծում շատ հաճախ սարսափելի ծանր դրությունների մեջ են հայտնվում։ Ճնշումների տակ են, այո։ Այս իշխանությունը քահանաների հոգսը, որոնք իդեպ ընտանիք ունեցող մարդիկ են բոլորը եւ ունեն հազարավոր հոգսեր այս երկրում եւ իրենց որևէ հոգսի թեթևացումը չի հոգացել, հա, այս իշխանությունը։ Եվ այդ քահանաների վրա տասնապատիկ ավելի մեծ հոգս է դրվում ու այդ քահանաներին հսկական ճնշման տակ է դրվում ամեն մի այսպիսի պատարակի ժամանակ։